Հələ գիտես ինչ սա, Գոհարիկ ջան, հələ ինչ եղավ, որ որոշեցիր հենց այս բանով զբաղվել, էլի։ Ինչպես ես որոշել զբաղվել։ Ինչպես ես որոշել զբաղվել։ Ինչու ես որոշել խեցեգործ դառնալ։ Սկսվել է ամեն ինչը հրեշտակներից ու տարազներից, որոշեց, որ պիտի տարազները ներկայացնի խեցեգործ որպես այդպիսին, այսինքն մեր հայկական տարազը պիտի ներկայացնի կավի միջոցով, ու առաջին գործը եղել են հրեշտակներն ու տարազները, տարազով տիկնիկները։ Բիզնեսը հիմնվել է 17 թվականին, Համարյա 15, 17, մոտ 10 տարի, 10 տարի։ 8-10 տարի, եւ սկզբում որ ասում էին, հորս հետ որոշեցին, ես մտածեցի, որ շատ դժվար կլինի ու կարող է նաև չստացվի, որովհետև դժվար, իրականում շատ դժվար էր ու ահագին դժվար ճանապարհ է անցել։ Առաջի գործը ինչ է եղել, կա մնացել է, Ներսում հա։ են, հա, Լավ, առաջին ցույց կտա։ գործերը ներսում են։ Էս քու գործիքներն է, հա, ստեղ։ Հա, էս իրա մանր գործիքներն են, տարբեր բաներ անելու համար։